Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Եվրամիությունն աշխատում է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև առաջիկայում խաղաղության համաձայնագրի ստորագրման ուղղությամբ Բրյուսելում ըստեղության բանակցությունները վերսկսվում են, ինչպես հայտնի է, կողմերի միջև մեծ դժվարություններ են եղել թե պատմության թե միմյանց հետ փոխհարաբերությունների առումով, բայց մենք որոշակի առաջընթաց ունենք եւ ես շատ լավատես եմ։ Մենք վճռական ենք աշխատել կողմերի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման ուղղությամբ, նշել է Միշելը, ողջունելով նաեւ Հայաստանի Ադրբեջանի համատեղ հայտարարությունը։ Խոսելով պայմանագրի Ուիտների իրականացման երաշխիքների երաշխավորի մասին նա ասել է. Միջազգային հանրությունը այդվում Եվրամիությունը հետևում է, թե ինչ է կատարվում այս տարածաշրջանում, քանի որքան Հարավային Կովկասն առաջադիմում է անվտանգության և տնտեսական զարգացման առումով, այնքան լավ Եվրամիության և աշխարհի համար։ Քննարկումներ են ընթանում նաև տրանսպորտային կապի տարբեր մոդելների վերաբերյալ, որոնք Ադրբեջանը կապելու են Նախիջևանի հետ։ Նախագահ Ալիևը բազմիցս հստակ հայտարարել է, որ Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջ չկա, բայց կոնկրետ մոդելների մասին քննարկումներ կան։ Պետք է լինի այնպիսի մոդել, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը չխախտվի։ Ըստ էության, այս մասին հայտարարել է Բրյուսելյան հանդիպումներից հետո, որոնք բավական ինտենսիվ էին վերջին օրերին, ըստ էության Արադ Միրզոյանի մասնակցության հանդիպումների մասին է խոսքը։ Իսկ Միրզոյանը Բրյուսելում արտգործնախարարների հանդիպան ընթացքում մի շատ հետաքրքիր հայտարարություն է արել։ Երևանը ողջունում է Մոլդովայի և Ուկրաինայի հետ անդամակցության բանակցություններ սկսելու, իսկ Վրաստանին թեկնածուի կարգավիճակ շնորելու Եվրոպական հանձնաժողովի որոշումը և ընդգծել։ Հայաստանի ժողովուրդը նույնպես ունի եվրոպական ձգտումներ։ Հայաստանի արտգործնախարարը խոսել այն մասին, որ ԱԼԳ-ի գործընկերներ բոլոր երկրները պետք է լինեն նույն արժեքների հավատարիմ, ապավինեն մարդյուրավունքների և ազատությունների հարգմանը և այդ արժեհամակարգային հիմքի վրա կառուցեն խաղաղ միջավայր։ Բավարար է անել այդ շեշտադրումները, երբ ակնառու է դառնում, որ այդ պրիզմայից դուրս է մնում Ադրբեջանը։ Ավելին, Ադրբեջանը ոչ միայն դուրս է մնում դրանից, այլ գործում է լիովին հակադիր արժեքների և մտածողության շրջանակում, ինչի վկայությունները տասնյակ ու հազարավոր են։ Ադրբեջանը ըստ էության լինելու է Եվրամիության քաղաքակրթական և քաղաքական գերեզմանափորներից մեկը կամ ավելի շուտ բայրից մեկը, որով ավելի ազդեցիկ ուժեր կարող են փորել այդ փոսը։ Հանգամանքը, որից ուշադրությունը շեղվելու պարագայում հետևանքները կարող են անդառնալի լինել, ինչի շեշտադրումը բավական նուրբ ու ոչ սուրանկյուններով ըստ էության անում է Արարատ Միրզոյանը։ Այս կարևորագույն հարցերի շուրջ այս պահին զրուցել է միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի տարածաշրջանային հարցերով կրտսեր փորձագետ Վահրամ Հովանեսյանի հետ։ Բարևձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, որ եկել եք մեր տաղավար։ Քանի որ վերջին կես ժամվա ընթացքում մի քանի զարգացումներ և հայտարություններ են ուշագրավ ստացել, ենք դրանցից ենք սկսելու։ Նախ գերիների հետ կապված, մենք այսօր անդրադարձել ենք մեր ուղիղ եթերների ժամանակ, որ տպավորություն է, որ ձգձգվում է պրոցեսը, բայց ադրբեջանական թուրանգործակալությունը հայտարել է, որ գերիների փոխանակումը տեղի ունենալու դեկտեմբերի 13-ին այսօր հայ-ադրբեջանական Իջևան-Ղազախ սահմանային հատվածում, ըստ էության հայտնի է, որ խոսքը 32 հայ զինծառայողի վերադարձի, գերիների վերադարձի մասին է, դրա փոխարեն հայկական կողմը 2 ադրբեջանցու է վերադարձնելու Բաքու։ Այս պրոցեսը շատերը մեկնաբանում են այդվում միջազգային դերակատարները, որ միտված է խաղաղության պայմանագիր գնալուն որոշակի վստահության մթնոլորտ ստեղծելուն։ Դուք ևս կարծում եք, սա այդ նպատակով է արված և Ադրբեջան, ինչպես ասում են, ինչու է ռևերանս անում այս առումով Հայաստանի։ Շնորհակալություն հրավերի համար։ Այո, լուրը տեղեկացանք լուրի մասին, սակայն դեռևս ադրբեջանական աղբյուրներից կարծես թե և նորություն չի Ադրբեջանի կողմից ինչ որ գործընթացներ ձգձգել, այդ թվում կարևոր պայմանավորվածությունները ձգձգել, ի վերջո տապալել կամ շահարկել և դրանց դիմաց նոր պահանջներ ներկայացնել, սա այդ դեպքերից մեկն է։ Շատ ուրախալի է, որ մեր գերիների մի մասը գոնե կվերադառնան, սակայն կարևոր է, թե ինչի դիմաց, այսինքն Ադրբեջանը փաստորեն այս 3 տարիների ընթացքում նրանց որպես քաղաքական գործիք օգտագործեց, պարբերաբար մաս-մաս վերադարձնելով, դրա դիմաց ինչ-որ բաներ ստանալով, և սա էլ այդ այսպես կոչված գործարքներից մեկն է, պետք է հասկանալ, ինչ կա դրա տակ, այսինքն Ադրբեջանը ինչու համաձայնեց, ի վերջո ինչի համար էր պահել և ինչու վերադարձրեց։ Հնարավոր է հենց նախագահական արտահերթ ընտրությունների հետ կապված լինի սա, այսինքն նախագահական արտահերթ ընտրությունների գնալու դիմաց նա համաձայնեց վերադարձնել հայ գերիներին։ Դա նշանակում է, որ կա երրորդ կողմ այս համաձայնության կոնտեքստում։ Միանշանակ, ես համոզված եմ, որ կա երրորդ կողմ, ընդ որում այդ կողմը իմ
խորին համոզման բարևմուտքն է, արևմտյան կողմն է, այլ կոնկրետ Վաշինգտոնը, որտեղ հենց Ուկրաինայից հետո, այո, ես կնա։ Ինչու՞ այս տպավորությունը ինձ մոտ առաջացավ այն պահին, երբ որ այդ համաձայնության երկկողմ համաձայնության մեջ կլիմայական հարցերի վերաբերյալ COP29 Ադրբեջանում անցկացնելու վերաբերյալ, այսպես ասած, պայմանավորվածություն կար բարի կամքի դրսևորում, որը միանշանակ է, որ արևմտյան կողմից առաջնորդվող ծրագիր է, քաղաքականություն է, օրինակ Ռուսաստանի դեպքում նման կետ համաձայնության մեջ ոչ մեկ չի կարող փնտրել, թե կարող է լինել, եւ վստահաբար դա արևմտյան կողմի առաջարկն էր։ Սա իր հերթին Ադրբեջանին կարող է էական օգուտներ տալ, բայց նաեւ Ադրբեջանին կլիմայական քաղաքականության միջոցով արևմտյան դաշտ տեղափոխելու միջոց է։ Մյուս կետը այդ գործարքի, այսպես ասած, նախագահական ընտրություններին չարարկելն էր արևմուտքից եւ դրա դիմացել երկերիների վերադարձը։ Մենք այս թեմային կանադառնանք, ավելի շատ կապենք մեր մյուս թեմայի հետ, պարոն Հովանեսյան, ըստեղության Շարլ Միշելը հայտարարեց, որ վերսկսվում են բրյուսելյան բանակցությունները։ Հաշվի առնելով դրան նախորդած գործընթացները, հաշվի առնելով, որ ի պահ էր տրված Վաշինգտոնում բանակցելու հնարավորությունը եւ դեռևս կողմերը չեն հայտարարել դրանից հրաժարվելու մասին, հաշվի առնելով այն տեսակետը, որ ցանկացած խաղաղության պայմանագիր սկզբունքները եւ ընդհանրապես կետերը հաստատվելու են Վաշինգտոնում եւ Բրյուսելը որպես այսպես հարթակ է ֆորմալ առումով դրանք վավերացնելու, գնահատենք այս հարթակի բրյուսելյան հարթակի վերագործարկման հեռանկարները այս ֆոնին։ Այս փուլում Ադրբեջանը պետք է ցույց տա, որ որոշակի կառուցողականություն ինքը պատրաստ է դրսևորել, թեկուզ դրա դիմաց պարբերաբար նոր պահանջներ առաջադրելով, բայց կտրուկ հրաժարվել կարծես թե այլևս չի կարող, այսինքն արևմտյան ճնշումը մեծացել է Ադրբեջանի նկատմամբ եւ դա կարող է վատ հետևանքներ ունենալ, այդ թվում նախագահական ընտրությունների, արտահերթ ընտրությունների հետ կապված, ընդ որում ընդհանուր մինչև իշխանապողություն, հեղափոխություն եւ այլն։ Այդ աջակցությունը կարող է չստանալ, արժանանալ պատժամիջոցների եւ Հայաստանը էլ ավելի կարող է զինվել արևմուտքի աջակցությամբ։ Եվ այստեղ Ադրբեջանը փորձում է ցույց տալ, որ պատրաստ է ինչ-ինչ քննարկումների, իհարկե մերժելով Վաշինգտոնի տարբերակը, Մոսկվայում էլ չստացվեց հանդիպում քննարկումներ, եւ միջանկյալ ինչ-որ տարբերակ է Բրյուսելը, որը իմ տպավորությամբ այնքան էլ կոշտ չէ Ադրբեջանի նկատմամբ, եւ այդ պատճառով հենց Ադրբեջանը բրյուսելյան տարբերակին կարող է համաձայնվել կրկին, բայց Բրյուսելում ինչի կարող են հաստատել։ Սա էլ, հա, իմիտացիա կարող է լինել, ինչպես մենք։ Միանշանակ, հա, իրականում կարող է խապկանք լինել։ Իմ համոզմամբ Ադրբեջանը հենց այդ պատճառով է ընտրել Բրյուսելյան տարբերակները, այսինքն Եվրամիություն, որտեղ մեկ որոշում կայացնող մարմին չկա եւ կան տարբեր պետություններ, կազմակերպություններ, որոնք թեև ընդհանուր մեկ բլոկի մեջ են միավորված, բայց ունեն իրենց առաջնահերթությունները, որոնք ինչ-որ չափերով տարբերվում են նաև որոշակի հարցերում, այդ թվում Ադրբեջանի հետ կապված հարցերում, ինչպես օրինակ Ուկրաինայի հետ կապված հարցերում տարբերվեցին, նույն կերպ Ադրբեջանի հետ կապված, եւ դա կարող է օգնել Ադրբեջանի ձգձգելու ժամանակը, այսինքն նոր պահանջներ առաջադրելով եւ սпасելով Եվրոպայից մեկ միասնական պատասխանը, դա կարող երկար ժամանակ տևել, մինչեւ Ադրբեջանը փորձի հասկանալ, թե ուր է գնում, ինչ ավելի լավ լուծումներ կարող է ձեռք բերել։ Բայց Բրյուսելում վերսկսել բանակցությունները դա չի նշանակում նաև չեզոքացնել կամ չեղարկել Վաշինգտոնում գործընթացները։ Ասենք կարող է հստակության չեղարկում չէ, այլ դանդաղ տեմպերով շարունակելու ինչ որ գործընթացը։ Այսինքն այն արագ տեմպերը, որը Վաշինգտոնն է ենթադրում, Ադրբեջանը կասեցրեց տեղափոխելով սկզբից երկկողմ բանակցությունների հարթակ, սակայն ի վերջո համաձայնեց նաև հաստորեն Բրյուսելյան տարբերակին, որը իրեն ձեռնտու է նույն իմ նշած պատճառով, այսինքն ձգձգվող, դանդաղ ընթացող գործընթաց, որը ինչ-որ պահի կարող է եւ հանգել այնպիսի կետի, որից շահող դուրս գա հենց Ադրբեջանը։ Գանք այդ կետին, ինձ շատ հետաքրքիր թվաց հետեւյալ հայտարարությունը։ Քննարկումներ են ընթանում տրանսպորտային կապի տարբեր մոդելների վերաբերյալ, որոնք Ադրբեջանը կապել է Նախիջևանի հետ, այստեղ նշում է, որ Միշելը պետք է լինի այնպիսի մոդել, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը չխախտվի։ Ես հիշում եմ Օբրայնը, երբ որ Բաքվում էր, այս թեման կարծես թե շրջապվել է դատելով ադրբեջանական մամուլի արտահոսքերից, երբ որ Օբրայնի հայտարարությունը կոնգրեսում ներկայացնում է ադրբեջանական կողմը, թե Միացյալ Նահանգների ճնշում է գործադրում, որպեսզի Իրանի տարածքով չգնա այդ կապը, միջդեռ Օբրայնը մի փոքր այլ ձևակերպում է անում,
Եվ մամլում եւ հրապարակումներ եղան փորձագիտական շրջանակների կողմից, որ սա կարող է լինել նաեւ գործարք Միացյալ Նահանգների եւ Ադրբեջանի միջեւ, որ մենք չենք վիճարկում, հա, օրինակ նույն այդ հատվածի Սյունիքի այսպես պատկանելությունը Հայաստանի Հանրապետությանը, բայց դա պետք է մաքսային հսկողությունից զերծ լինի եւ որպես դրա այլ ընտրանք հետեւյալն է, այլ մենք կտանք ուրեմն Իրանի տարածքով Ռուսաստանին հնարավորություն անցում, որը ձեր շահերից չի բխում։ Այսպիսի մի հետաքրի գործարքի մասի քննարկումներ կային։ Այսինքն տեղեկատվությունը իրականում շատ հակասական է, այսինքն թե ով ինչ է ուզում իրականում, որն են այս առավելագույն մտադրությունները, որոնք են պատրաստ զիջել, շատ հակասական է այդ տեղեկատվությունը, այստեղ դժվար է գլուխ հանել, այսպես ասած, թե իրականում ինչ կարող է լինել։ Այո, եթե այստեղ զուտ Ադրբեջանի վարքագիծը ուսումնասիրենք, Ադրբեջանի համար այնպես չէ, որ ցանկալի է զուտ կապը, հաղորդակցությունը ճանապարհը Նախիջևանի հետ։ Բնականաբար Ադրբեջանը դրանով շատ ավելի լուրջ խնդիրներ է փորձում լուծել՝ Հայաստանի տարածքի օկուպացիա, նոր տարածքներ, որը իրեն կարող է ավելի երկարաժամկետ շահույթ ապահովել։ Միայն Նախիջևանի հետ հաղորդակցություն, այսպես թե այնպես Իրանի հետ էլ ունի։ Նախիջևանը կարծես ոչ մի բանի կարիք չունի, եւ Ադրբեջանը ցանկացած պահի, այդ թվում Հայաստանի տարածքով այսօր էլ իրականացնում է օթային հաղորդակցություն, եւ ցամաքային կապը Ադրբեջանին առաջին հերթին պետք է Հայաստանի տարածքների օկուպացիայի համար, երկրորդը Իրանի հետ սահմանը կտրելու, դրանով Հայաստանի համար լրացուցիչ խնդիրներ, այդ թվում տնտեսական խնդիրներ առաջացնելու, Հայաստանի ինքնիշխանությունը նվազեցնելու, սրանք են Ադրբեջանի խնդիրները։ Մյուսը եվրոպական եւ արեմեցյան հարթակները միանշանակ շարունակում են պնդել իրենց, այսպես ասած, բանաձևը տարածքային ամբողջականության, սահմանների անխախտելության մասին, որը նշանակում է երրորդ կողմի մասնակցության բացառում, նա երրորդ կողմը տվյալ դեպքում Ռուսաստանն է փաստորեն, եւ արևմուտքը փորձում է թույլ չտալ ռուսական վերահսկողություն այդ ճանապարհների վրա։ Դրա դրամաց, օրինակ Բաքուն, վերադառնալով իմ նախորդ երկար հարցին, կարող է ստանալ օրինակ անցում առանց վերահսկողության հայկական կողմի։ Դա է այստեղ խնդիրը, որ մոդելի մասին խոսվում է, դա են մեջ բերում։ Այո, եթե հիշեք մեր նախորդ հարցազրույցին, ես նշեցի, որ այդ ճանապարհը այնուամենայնիվ կարծում եմ լինելու է, բայց այստեղ հարցը վերահսկողությունն է, այսինքն թե ով պետք է վերահսկի, արմուտքի համար կարևոր է, որ Ռուսաստանը չվերահսկի, Ռուսաստանի համար կարևոր է, որ ինքը վերահսկի, սրանք են այն հիմնական խնդիրները, իսկ Ադրբեջանի համար այս պահին գոնե ընդունելի տարբերակ է առանց մաքսային հսկողության կապը, թեկուզ առանց երրորդ կողմի վերահսկողության, սակայն ինքն դրամաբանության մեջ գուցե սա հենց միջանկյալ համաձայնությունը Ադրբեջանի կողմից հետագայում ավելի լավ արդյունքի հասնելու համար։ Ահա, այսինքն բաց թողել Պատուհանը եւ իր արևելապաշտական նկատառում նկարտումները։ Չմերժել այս առաջարկը, որպեսզի ընդհանրապես առաջարկներ չլինեն, շարունակել քննարկումները կրկին ժամանակը ձգելու եւ ավելի լավ արդյունքի հասնելու համար, թեկուզ սկզբնական շրջանում ունենալ ուղղակի հաղորդակցություն այդ ձեր նշած տարբերակով, հետո խնդիրներ ստացել վերացել արհեստական ստեղծող ահաբեկչական ինչ որ բաներ, ինչպես օրինակ Արցախի դեմ սեպտեմբերի 19-ի հարձակումը որակեցին որպես հակահաբեկչական գործողություն, երբ այնտեղ ահաբեկիչ չկար, ահաբեկիչները հենց իրենց տարածքում են, իրենց կողմից բերված։ Այս դրամաբանություն կարող է գործել։ Պարոն Հովանեսյան, իմ տպավորությունն այն է, որ արևմտյան դիվանագիտությունը շատ լավ հասկանում է Ալիևի մարտավարությունը, ձգձգելու, չգնալու, լուծման, խաղաղություն չցանկանալու, եւ դա է արդյոք պատճառը, որ մի քանի դրսևորումներ մենք տեսնում ենք, նույն ԵՄ-ի դիտորդական առաքելության թվականը 50%-ով ավելացնել է, դա շատ ճիշտ է, նախորդող ամիսների խոսվում էր այդ մասին, բայց այդ քանակի մասին չէր խոսվում։ Սա դրա մի դետալ ընկալենք թե ոչ։ Այստեղ կարևոր է այդ դիտորդական առաքելության ոչ միայն թվական աճը, այլ նաև նրանց գործառույթների հետ կապված շատ հետաքրքիր է, նոր գործառույթներ ունեն, թե նույն գործառույթների սահմաններում, տարածքների առումով նույն տարածքում են ուղղակի թվականակ ավելանալու, թե սահմանի այլ հատվածներում են։ Մյուս կարևորը այդ դիտորդական առաքելության հետ կապված այն է, որ կարծես ընդգծում է սահմանի առկայությունը, ինչը հակառակ կողմում Ադրբեջանում, Ռուսաստանում այդպես էլ չեն ընդունում, որ գույությունի սահման մինչև հիմա Ադրբեջանը կողմը պայմանական սահման է անվանում, իսկ եվրոպական դիտորդները միանշանակ գիտեն որտեղ է սահմանը եւ կանգնում են հենց սահմանի վրա։ Այդ դեպքում ինչու նրանք չեն անցնում հակառակ կողմում կանգնել, որովհետեւ ակնհայտ է, թե որտեղ է անցնում այդ սահմանը։ Մենք իհարկե ակնկալում ենք եվրոպական հարթակներից, ամերիկյան հարթակից ավելի լայն աջակցություն Հայաստանին, որովհետեւ մենք իսկապես դրա կարիքը ունենք,
ընդվորում այդ աջակցությունը մեզ մոտ առաջաց, աջակցության պահանջը մեզ մոտ առաջացել է այն բանից հետո, և մենք հուսախապ ենք եղել մյուս հարթակից, ռուսական հարթակից, որը այսօր էլ պնդում է Երակոմ համաձայնություններ եւ այլն, բայց որոնք միայն թղթի վրա են մնացել, և դրանից կարծես ոչ մի կետ էլ չի իրականացվել, և անիմաստ է նրանց պնդումները, թե պետք է հետևել դրանց կատարմանը, և այդ պատճառով մենք այսօր արևմտյան հարթակից ակնկալում ենք, որ ավելի լուրջ միջոցներ կգործադրվեն։ Իհարկե շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ որ արվում է, դիտորդական առաքելություն, զենքի հետ կապված առանձին երկրներ հետ գործարքներ, նոր հնարավորությունների մասին քննարկումը, բայց ավելի կարևոր է այստեղ քաղաքական ազդեցությունը Ադրբեջանի վրա, որը ամենազսպող գործիքը կարող է լինել, բայց պետք է նաև հասկանանք, որ Եվրոպան ընդհանրապես արևմուտքը այնպիսի քաղաքականություն չի որդեգրելու, որ մեկին ամեն ինչ, մյուսին ոչինչ, և այստեղ պետք է նաև հասկանանք, որ Ադրբեջանը նույնպես կարևոր է այդ երկրների համար, այդ արևմտյան հարթակների համար, առաջին հերթին որպես էներգակիրների մատակարար, որպես տարածքիկ ուղի, կարևոր ուղի, և այսօր արդեն նաև Ռուսաստանին զսպող գործիք, եթե այսօր Ադրբեջանի տարածքով է հիմնական Իրան, Ռուսաստան, նույն զենքի փոխադրումները իրականացվում, ես կարծում եմ, որ արևմուտքի այս անհանգստությունը ու Ադրբեջանի նկատմամբ որոշակի աճող ճնշումը ոչ այնքան Հայաստանի ու Արցախի հետ է կապված, որքան Իրանի հետ կապի և Իրանի տարածքից, Իրանից դեպի Ռուսաստան զենքի մատակարարների հետ կապված, ընդ որում առաջիկայում կարծես նախատեսվում է Իրան-Ռուսաստան նոր համաձայնագրի կնքում, որը բնականաբար ենթադրելու է նաև ռազմական ոլորտում նոր մակարդակի համագործակցություն, բնականաբար նրանց միջև կապը հենց Ադրբեջանի տարածքով է իրականացնում, և այսօր Ադրբեջանի տարածքով ու նաև միջանցք ստանալու միջոցով Ռուսաստանը պիտի փորձի շրջանցել պատժամիջոցները։ Ադրբեջանը սրանով է նաև կարևորություն ներկայացնում Եվրոպայի համար, բայց կարծում եմ, որ շատ կոշտ ճնշման արևմուտքը կարծում եմ չի գնա Ադրբեջանի դեմ, որովհետև Ադրբեջանը նույնպես կարևոր է նրանց համար։ Բայց եթե Ադրբեջանը իր պահոստում ունենում է ուժի սպառնալիքով հարցը լուծել, ինչ ակնհայտ է, երբ որ մենք տեսնում ենք Սերբիա վերջին այցի ժամանակ Ալիևը ինչպիսի պայմանագրեր է կնքել, նաև ռազմատեխնիկական, նաև տեսնում ենք, թե ինչպիսի օրինագծեր են ընդունում, ի դեպ շատ ուշագրավ էր Միլիմեջլիսի օրակարգում հայտնված օրինագիծ, որը ռազմական տեղաշարժի և այլ այդպիսի հարցերի հրապարակայնությունը քրորեն պատժելի է որակում։ Սրանք դետալներ են, բայց դրվագներ են, բայց խոսում են հստակ նպատակադրման մասին, ինչը հաստատապես խաղաղություն անունը չունի։ Ինձ համար շատ տարօրինակ է այն տպավորությունը, թե պետք է արևմուտքը հրամայական տոնով խոսի Ադրբեջանի հետ, բայց մենք տեսել ենք, որ չկա, չի լինելու այդ հրամայական տոնը, այսինքն Ադրբեջանը մինչ օրս ոչ մի պատժամիջոցի չի ենթարկվել, ոչ գերիները պահելու համար, ոչ Արցախի դեմ գործողությունների համար, ոչ Հայաստանի տարածքը օկուպացնելու համար, այդ պատժամիջոցները չկան, և արևմուտքը շարունակում է մեղմ փափուկ քաղաքականություն վարել Ադրբեջանի հետ, սա վերահաստատում է այն միտքը, որ Ադրբեջանը կարևոր է, և այսօր էլ կարծես արևմուտքը չնայած շատ լավ տեսնում է, գիտակցում է Ադրբեջանի զինվելու վտանգավորությունը, նրա հետագա ծրագրերի մասին վստահաբար ավելի տեղյակ են, սակայն Ադրբեջանը շարունակում է զինվել Սերբիայի հետ համաձայնագիր, այսօր էլ նկատվում է տեղաշարժ Թուրքիայի Թեքիրդաղից, որտեղ բայրակտարների փորձարկման կենտրոններն են ավիաչվերթները, բեռնատար ինքնաթիռներով, նույն Իսրայելի, չնայած Իսրայելը պատերազմի մեջ է շարունակում Պակիստանից, Իտալիայից, եթե չեմ սխալվում, դրա հրապարակային է։ Տարբեր կողմերից այն, ինչ որ հրապարակային է, մենք տեսնում ենք, Ադրբեջանը փաստորեն շարունակում է զինվել, նույնիսկ հայտարարություն կար, որ Հայաստանին, եթե այսպես զինեն, Հայաստանը կարող է իր ուժով, պոտենցիալով հավասարվել Ադրբեջանին, սա տարօրինակ հայտարարություն այն մասին, Ադրբեջանից եկող հայտարարություն, Ադրբեջանը կարծեմ պատգամավորներից էր հայտարարողը, սա այնքանով է տարօրինակ ինձ համար, որ Ադրբեջանը կարծես, եթե մինչ այդ ներկայացնում է, որ Հայաստանը թույլ է, պարտված է եւ այլն, այսօր ընդունում է, որ Հայաստանը կարող է կրկին լուրջ մրցակից դառնալ, և այս ամենը ես կտեղավորեի այդ նույն արտահերտ ընտրությունների տրամաբանության մեջ, որտեղ փորձում են կրկին Հայաստանին իրենց ժողովրդի համար ներկայացնել որպես թշնամի, վտանգավոր գործիք, որի դիմաց պետք է միավորվել, պայքարել եւ այլն, նույն տրամաբանության մեջ է կարծում եմ նաեւ այդ օրենքը, նախագիծը, որը պետք է պատիժ է սահմանում 3-ից 8 տարի, զենքի տեղափոխման լուսանկարներ, տեսանկարանող
Sa cărkină e Havanabar întruțiunerii hete cafa. Asincă menca ai sunt ascum te sang vor și întruțiunerii Naha patrastfel, vor ira ca numai Haita ruțiunii Aveli Vagărscfel. În timp adir gorti și nevi zerfa ca luțiuneri, le atuăm jos în America și nevi pacum ne zerfa ca luțiuneri. Haita ce înșum nere ha cara cortnerii ne catmam. Եվ նաև այս նախագիծը սա կարող է լավ հնարավորություն լինել այդ լրատվամիջոցների նկատմամբ ճնշումը մեծացնելու արդեն օրինական ճանապարհով, այսինքն մեղադրել ինչ որ տեխնիկայի տեղաշարժ տեղափոխելու մեջ եւ դրա այդ հոդվածի տակ դատապարտել լրացնել բոլոր հակառակորդներին։ Շնորհակալ եմ պարոն Հովանեսյան հարցազրույցի հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցինք միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի տարածաշրջանային հարցերով կրցել փորձագետ Վարամ Հովանեսյանին։ Նախորդած երկու ժամերի ընթացքում տաղավարում ուղիղ եթերում աշխատեց Վալոդիա Մուշեղյանը, շարունակեք հետևել մեր աշխատանքին։